Ո՞ս էս անում երեխու ծնունդը։ Բախի ես 4 դրել։ Այսինքն խի ես 4 դրել։ Երեխեն 5 ա դառնում։ Այսինքն 4-ը։ Հա խի ես գոռում։ Խի լավ։ Հա։ Գնանք 5 առնենք։ Ստեղ երեխու դասարանցիները տարբեր սեղանի խաղեր կխաղան, մաֆիա բան, իրանց համար ստեղ կնստեն, ստեղ էլ իրանք խմբի երեխեքը, իրանց համար ստեղ կխաղան դայակի։ Արա, սկի չգիտես երեխեդ մանկապարտեզ է գնում, թե դպրոց։ Զանգեմ վրես կգոռա, է, չեմ ուզում զանգեմ։ Էսի դե մայրական սենյակն է։ Հուսամ գիտես, որ երեխեդ կաթ չի ուտում։ Հա, գիտեմ։ Յախ, Ռաֆո։ Ռաֆո! Լավ ա, որ բալեսն ես ընտրել, հյուրերը կտեղավորվեն։ Ինչ հյուրեր։ Ոնց երեխուդ ընկերները, մամաները, ծնողները։ Աստված մի բան վստահեց ինձ, սա ավի ում պիտի կանչեմ։ Ռաֆ, բայց փաթեթներից ո՞ր մեկն ես վերցրել։ Այսինքն փաթեթներ։ Բա երեխուդ ընկերները, հյուրերը ի՞նչ են ուտելու։ Պիտի ուտեն էլ։ Կյանքս մի հատ թվարկեմ, դու ասա ճիշտ եմ արել, թե չէ։ Երեխու ծնունդը կազմակերպել եմ այն երրորդ մասի, այն Բագրատունյան 22-ի Բալես սրճարանում, են որ ասել էի։ Всё, սաղ պատրաստ է, կարան գան հյուրերը։ Ոնց այսօր չի ծնունդը երեխ, բայց կան ուտելիքի ինչ անենք։ Լավ, կառաքեն տուն, իրանք առաքում ունեն, մի գոռա վրես, մի գոռում ա վրես։ Բալես կարող ա գազ գնանք։ Ապուշ։